Արհամարանք, հակակրանք, ատելություն Վալերի Սիմելնիկովի գրքից Մաս 6-րդ Մեր հիվանդությունները մեր մտքերի և հույզերի արտաքին արտացոլումն են։ Մտքերը էներգիայի համընդհանուր ձևն է և ունի ինչպես ստեղծագործական, այնպես էլ կործանարար ուժ։ Մենք միշտ պետք է հիշենք, որ մեր մտքերը անպայման նյութականանում են, մարմնավորվում են ֆիզիկական աշխարհում։ Հենց կործանարար մտքերը, խոսքերը և գործողություններն են հիվանդություններ և անձնական խնդիրներ ստեղծում մեր համար և ազդանշան են այն բանի, որ մեր ենթագիտակցության մեջ գործադրվել է ինքնաոչնչացման մեխանիզմ։ Նախանիր քո աչքի գերանը և այն ժամանակ կտեսնես, թե ինչպես կարելի է հանել փուշը քո եղբոր աչքից։ Արհամարանք Արհամարանքը խորապես արհամարհական վերաբերմունք է ինչ-որ մեկի կամ ինչ-որ բանի նկատմամբ, լիակատար անտարբերություն։ Արհամարանքը ունի նաև դրական մտադրություններ, որքան քննադատությունն ու դատապարտումը։ Դրական մտադրությունը շրջապատող աշխարհը և մարդկանց փոխելու ցանկություն է։ Անբարոյական և ազնիվ մարդկանցից, աղքատներից և տգետ մարդկանցից ազատվելու ցանկություն, որպեսզի աշխարհը դառնա ավելի գեղեցիկ, մաքուր, ավելի լավ և ներդաշնակ։ Գեղեցիկ, մաքուր և ներդաշնակ աշխարհում լավ մարդկանց հետ ապրելու ցանկություն։ Արհամարանքը միշտ դատապարտման կողքին է։ Սկզբում քննադատություն և դժգոհություն, հետո դատապարտում, հետո արհամարանք։ Ծայրահեղ ձևը ատելությունն է, որին հաջորդում է անտարբերությունը։ Ստացվում է նման շղթա. քննադատություն ու դժգոհություն, դատապարտում, արհամարանք, ատելություն, անտարբերություն։ Եթե ձեր ենթագիտակցության մեջ կա արհամարանք և դատապարտում, ապա այս զգացումներն ու հույզերը ձեր կյանք կբերեն անազնիվ և ցածր մակարդակի մարդկանց։ Դրա համար էլ այս բոլոր մարդիկ գոյություն ունեն ձեր աշխարհում։ Դուք նրանց ոչ միայն գրավում եք, այլ բառացիորեն ստեղծում եք դրանց։ Արհամարանքը մարդու համար չափազանց վտանգավոր հույզ է։ Ստացվում է, որ արհամարհելով մարդուն, մենք ուզում ենք, որ նա ընդմիշտ հեռանա մեր կյանքից։ Մենք չենք ընդունում այն։ Բայց չէ՞ որ սա մեր աշխարհն է, և այս մարդը մեր զգացմունքների և հույզերի արտացոլումն է։ Արհամարհելով նրան, մենք կործանում ենք ինքներս մեզ։ Եվ եթե արհամարանքը ուղղված է մարդկանց մի ամբողջ խմբի, ապա ոչ միայն մենք ենք տառապում, այլև մեր երեխաները նույնպես կտուժվեն։ Արհամարհել կարելի է ցանկացածի և ցանկացած բան։ Պարկեշտն ու բարոյականը արհամարհում են անբարոյական արարքներ կատարող մարդուն։ Նման մարդը իր պարկեշտությունն ու բարոյականությունը ամեն ինչից վեր է դասում։ Խելացին արհամարհում է հիմարին և հակառակը, հարուստը աղքատին, գեղեցիկը հրեշին, մաքուրը կեղտոտին, առողջը հիվանդին և հակառակը։ Մեկը մյուսին հակադրելով է, որ մենք ստեղծում ենք այս աշխարհի երկակիությունը։ Եվ քանի դեռ գոյություն կունենան պարկեշտությունից կառչված մարդիկ, կլինեն մոլագարներ և լկտի մարդիկ։ Քանի դեռ հարուստներ կան, կլինեն աղքատներ։ Եթե դուք կառչում եք գեղեցկությունից, դուք տգետություն եք գրավում ձեր կյանք։ Տիեզերքը ձեզ որոշ որակներ է տվել ժամանակավոր օգտագործման համար։ Տվել է, քանի որ դրանք ձեզ անհրաժեշտ են։ Ստացել եք գեղեցկություն, օգտագործեք ձեր համար, դա ձեզ պետք է։ Ստացել եք միտք, օգտագործեք իշա ձեզ և մարդկանց։ Եթե ձեզ ինչ-որ բան տրվել է, իսկ մյուսները չունեն, ապա դա նշանակում է, որ Աստված նրանց տվել է մեկ այլ բան, որը դուք չունեք։ Յուրաքանչյուր ոք ապրում է իր աշխարհում։ Յուրաքանչյուր ոք անցնում է իր կյանքի ուղին։ Եվ ամեն մարդ յուրովի գեղեցիկ է, որովհետև նրա հոգևոր սրտում վառվում է աստվածային գիտակցության սուրբ կրակը։
Եթե ցանկանում եք ազատվել անազնիվ և անբարոյական մարդկանցից, փոխեք ձեր մտքերը: Դադարեք դատել և արհամարհել, աշխարհը բաժանել լավի և վատի: Կան պարզապես մարդիկ, և մենք նրանց դարձնում ենք այնպիսին, ինչպիսին ուզում ենք տեսնել: Եթե ձեր կյանքում հանդիպում են մոլագարներն ու սրիկաները, ապա պատճառը թաքնված է ձեր մեջ: Դուք հավատում եք, որ այս աշխարհը անարդար և աններդաշնակ է: Բայց դա ձեր աշխարհն է և ձեր կյանքն է: Սկսեք ձեր կյանքում ներգրավել հենց այնպիսի մարդկանց, ինչպիսին ձեզ դուր է գալիս: Սովորեք մարդկանց մեջ առաջին հերթին տեսնել հենց մարդկանց, այլ ոչ թե ձեր պատկերացրած կերպարը, որը համապատասխանում է ձեր մտքերին և զգացումներին: Մարդկանց վատերի և լավերի բաժանումը ձեզ միայն կխանգարի: Քննադատելու, դատապարտելու, արհամարհելու ցանկությունից ազատվելը շատ հեշտ է: Դրա համար պետք է հասկանալ, որ տիեզերքը շատ ներդաշնակ է և արդար, և յուրաքանչյուրին հատուցվում է ըստ արժանիքների, այսինքն ըստ հավատքի և նրա մտքերի: Մի ձգտեք փոխել տիեզերքը, փոխեք միայն ձեր աշխարհը: Արդարություն և ներդաշնակություն չկա առաջին հերթին ձեր աշխարհում: Եթե փոփոխեք ձեր աշխարհը, ապա ձեր դրական ներդրումը կունենաք մի ամբողջ օրգանիզմի վրա: Մարդիկ իրենց կյանքում ցանկանում են հանգստություն, երջանկություն, ներդաշնակություն: Սրանք բարձրագույն աստվածային զգացումներ են: Յուրաքանչյուր մարդ ձգտում է դրան: Բայց յուրաքանչյուրն ունի իր ճանապարհը: Մենք ինքներս ենք ստեղծում մեր աշխարհը, մեր կյանքը: Երբ սկսում եք քննադատել և դժգոհություն հայտնել, զգուշացեք: Ներդաշնակությունն ու հանգստությունը հեռանում է ձեր կյանքից: Եթե սկսեք դատել և արհամարհել, դուք վտանգի տակ եք: Եվ որքան ավելի շատ մարդիկ եք դատում և արհամարհում, և որքան ավելի շատ եք դա անում, այնքան ավելի մեծ սպառնալիք է կախված ձեր վրա: Եվ ոչ միայն ձեր, այլև ձեր երեխաների վրա: Եվ հաճախ դա մահացու վտանգ է: Հակակրանք: Ոչ ոք չի կարող կյանքում ընտրել միայն լավ բան և հեռանալ ամեն վատից: Մենանդր: Հակակրանքը անբարոյական, թշնամական վերաբերմունք է ինչ-որ մեկի նկատմամբ: Պատկերացրեք կոպիտ մարդուն: Նա զզվում է անմաքրությունից: Նա սիրում է մաքրություն: Նա ցանկանում է ապրել մաքուր աշխարհում և բառացիորեն և փոխաբերական իմաստով: Դրական մտադրություն՝ ապրել մաքուր գեղեցիկ աշխարհում: Բայց ստացվում է, որ մաքրության ձգտումն իրականացվում է ինչ-որ բանի, կեղտի, վարքի, հարաբերությունների, օրենքների, պետության մերժման միջոցով, ընդհուպ մինչև դրանց ոչնչացումը: Արտաքին աշխարհին ուղղված ուժեղ ագրեսիան, արտացոլվելով, վերադառնում է, առաջացնելով լուրջ հիվանդություններ: Ուռուցքներ, մաշկի հիվանդություններ, հաճախ փսորիազ, ալկոհոլիզմ, թմրամոլություն, ստամոքսի խոց: Ընդհենելության ժամանակ բժշկի մոտ նստած է միջին տարիքի մի տղամարդ: Նա միանգամից երկու խնդիր ունի՝ փսորիազ և ալկոհոլիզմ: Ենթագիտակցության հետ կապ հաստատելով, պարզվում է, որ պատճառը նույնն է՝ հակակրանք, զզվանք: Տղամարդը շատ երկար թվարկում է, թե ինչ չի սիրում կյանքում: Նա սկսում է կանանցից: «Գիտեք բժիշկ,- ասում է նա ակնհայտ արհամարհանքով,- չեմ սիրում գեր և քրտնած կանանց: Չեմ սիրում տաք գարեջուր: Չեմ սիրում մեր կեղտոտ փողոցները: Ես չեմ սիրում դավաճանություն և կոպտություն, ստորություն և շողոքորթություն: Եվ դեռ շատ բաներ չեմ սիրում»: Իսկ ի՞նչ եք սիրում, հարցնում է նրան բժիշկը: Սիրում եմ, որ ամեն ինչ մաքուր լինի, բայց ինչ-որ կերպ անընդհատ բախվում եմ կեղտի հետ: Ստացվում է, որ դուք տարված եք արտաքին մաքրությամբ, բայց արդյոք ձեր ներսում ամեն ինչ մաքուր է: Քանի որ դուք կեղտ եք գրավում ձեր կյանք, նշանակում է, որ դուք ունեք ներքին կեղտ:
Անմաքուր են առաջին հերթին ձեր մտքերը։ Ձեր մեջ շատ բացասական մտքեր կան, որոնք ստեղծում են անմաքուր իրավիճակներ և ձեր հիվանդությունները։ Պարզվում է, որ դուք խմում եք, որպեսզի աշխարհն ավելի մաքուր թվա, որպեսզի աշխարհը գոնե կարճ ժամանակով լավը թվա, մինչև կանցնի խմիչքի ազդեցությունը։ Ատելություն։ Ատելությունը մերժման ծայրահեղ դրսևորում է։ Եկեք ուսումնասիրենք «ատում եմ» բառի բաղադրիչները։ Ատում եմ պատահում է, որ ատելով մենք մտովի ազատվում ենք մարդուց, այսինքն նա այլևս չկա։ Որքան հաճախ են ասում «աչքերս քեզ չտեսնեն» կամ «չեմ ուզում քեզ տեսնել», այսինքն մարդուն չտեսնելու ցանկությունը նույնպես ատելություն է։ Կա ատելության ևս մեկ դրսևորում՝ անտարբերություն։ Դա նույն ատելությունն է, միայն ճնշված։ Եթե ինչ-որ մեկի նկատմամբ անտարբերության զգացում ունեք, ապա դա նշանակում է, որ ժամանակին ատել եք այդ մարդուն, բայց չեք ներել, շնորհակալություն չեք հայտնել նրան և չեք գիտակցել, թե ինչով եք նրան գրավել ձեր կյանք։ Եվ հիմա այդ ատելությունը անտարբերության տեսքով նստում է ձեր ենթագիտակցության խորքում և թունավորում է ձեր կյանքը։ Էներգետիկ մակարդակում ատելությունը պարզապես մահվան ցանկություն չէ, այլ արդեն սպանություն է։ Ամեն ոք, ով ատում է իր եղբորը, մարդասպան է, և նման ոչնչացման ծրագիրը անպայման վերադառնում է հենց հեղինակի դեմ և վերափոխվում է ինքնաոչնչացման ծրագրի։ Ատելությունը հանգեցնում է շատ լուրջ հիվանդությունների։ Առաջին հերթին նա հարվածում է գլխին և աչքերին։ Էպիլեպսիա, Պարկինսոնի հիվանդություն, միգրեն, գլխի վնասվածքներ, միգրենը, աչքի հիվանդությունները, ուռուցքները, մաշկի ծանր հիվանդությունները կարող են ատելության հետևանք լինել։ Փաստորեն մարդիկ ենթագիտակցական մակարդակում ոչնչացնում են միմյանց, հետո զարմանում, թե ինչու է այս աշխարհում այդքան շատ բռնություն։ Խնդրի կամ հիվանդության բնույթը կախված է ատելության ուժից և ուղղվածությունից։ Օրինակ, եթե տղամարդը ատում է կնոջը, ապա տուժվում է նրա տղամարդկային արժանապատվությունը։ Ամեն ինչ շատ պարզ է։ Ի վերջո, յուրաքանչյուր մարդու մեջ կա տիեզերքի տղամարդկային և կանացի սկզբունքը։ Եվ իր ատելությունը ուղղելով կնոջ վրա, տղամարդը ոչնչացնում է ինքն իրեն։ Տղամարդը մի քանի տարի տառապում է պրոստատիտից։ Արդեն հայտնվում է սեռական թուլություն։ Ոչ մի դեղամիջոց կամ ընթացակարգ չի օգնում։ Իսկ հիվանդության պատճառը կնոջ հանդեպ նրա ատելությունն ու արհամարհանքն է դավաճանության համար, նրանից վրեժ լուծելու ցանկությունը։ Եթե կինը արհամարհում է և ատում է տղամարդուն, ապա հարված է ստանում իր սեռական օրգաններին։ Կինը երկար ժամանակ նեղանում է և ատում է ամուսնուն իր անբարոյական պահվածքի և վիրավորանքների համար։ Որոշ ժամանակ անց նրա մոտ հայտնաբերվում է արգանդի ուռուցք։ Երեխաները, ովքեր ատում են ծնողներին, տառապում են իրենց չկարգավորված անձնական կյանքից և ստանում են իրենց երեխաների նույն վերաբերմունքը իրենց նկատմամբ։ Դուստրը դատապարտում է և ատում է հարբեցող հորը, իսկ հայրը աղջկա համար տիեզերքի տղամարդկային սկզբունքի մարմնավորումն է։ Նրա ենթագիտակցության մեջ արդեն մանկուց գործում է տղամարդկանց ոչնչացման ծրագիր։ Նա մեծանում է և ամուսնանում։ Առաջին ամուսնությունը անհաջող ամուսնություն։ Առաջին ամուսնուց աղջիկ է ծնվում, տղաները պարզապես կենսունակ չեն լինի։ Երկրորդ ամուսնությունը նույնպես անհաջող է, և երկրորդ ամուսնուց նույնպես աղջիկ է ծնվում։ Կինը փորձում է ընտանիք կազմել մեկ այլ տղամարդու հետ և նույնիսկ որոշ ժամանակ ապրում է նրա հետ, բայց հետո հարաբերությունները խզվում են, և նրա դուստրերը մեծանում և ամուսնանում են արդեն այնպիսի տղամարդկանց հետ, ովքեր խմում են, վիրավորում
և ծեծում նրանց։ Մոր կողմից դրված տղամարդկանց ատելության ծրագիրը, գործելով սերունդների ենթագիտակցության մեջ, վերադառնում է պատասխան ագրեսիայով։ Եթե մարդը ատում է մի խումբ մարդկանց, հասարակությանը, երկրին, ապա կտուժվի ոչ միայն ինքը, այլև իր երեխաները։ Ատելությունը հզոր ծրագիր է ոչնչացնելու նրան, ում դեմ ուղղված է։ Երեխաների մոտ այս ծրագիրը բազմիցս ուժեղանում է։ Մարդ, ով ատում է սրիկաներին, թմրամոլ որդի է ստանում։ Մարդկանց ատող կինը մարդասպան որդի է ստանում։ Ատելությունը, որպես վարքի ձև, նույնպես դրական մտադրություն ունի։ Եթե դուք ատում եք կառավարությանը նրա գործունեության համար, ապա ձեր ատելությամբ ցանկանում եք ոչնչացնել այդ կառավարությանը, որպեսզի նրա փոխարեն գա մեկ այլ, որը կհամապատասխանի ձեր պահանջներին։ Չէ՞ որ դուք ուզում եք ապրել արդար, բարձր, բարոյական պետությունում, որտեղ ձեզ կհարգեն։ Եթե ատում եք հարևանին նրա ստորության համար, ապա ուզում եք ոչնչացնել նրան, որպեսզի արդարություն տիրի։ Եթե ինչ-որ մեկը ցանկանում է վերցնել ձեր գումարը, ապա դուք սկսում եք ատել այդ մարդուն, ցանկանում եք պահպանել ձեր գումարը։ Եթե ինչ-որ մեկը ձեզանից հեռացնում է սիրելիին, ապա դուք ատում եք այդ մարդուն, պատրաստ եք ոչնչացնել նրան։ Եթե ատում եք սիրելիին, դա նշանակում է, որ նա ձեզ այնքան է նվաստացրել, վիրավորել, որ պատրաստ եք սպանել նրան, և դուք սպանում եք նրան միայն մտավոր։ Դրական մտադրություն։ Մարդկանց շրջապատող աշխարհը փոխելու ցանկություն, որպեսզի արդարություն տիրի, որպեսզի նրան վերաբերվեն պարկեշտ, բարոյական, ազնիվ և արդար, լավ մարդկանց հետ գեղեցիկ և ներդաշնակ ապրելու ցանկություն։ Ատելությունը հպարտության ածանցյալն է։ Այս ցանկությունը ձեր զգացմունքները, ձեր բարոյականությունը, արդարությունն ու պարկեշտությունը վերդասել ամեն ինչից։ Բայց որքան բարձր ես բարձրանում, այնքան ավելի ցավոտ կլինի ընկնելը։ Եվ ընդհանրապես, ինչ հիմքով եք կարծում, որ աշխարհի ձեր մոդելը, ձեր աշխարհայացքը ճիշտ է։ Ձեր աշխարհայացքը ընդամենը մի քանի միլիարդից բաղկացած իրականության մեկ տեսակետ է։ Եվ ընդ որում, յուրաքանչյուր տեսակետ հարգանքի արժանի է։ Եվ առավել ևս, ինչպես կարելի է աշխարհն ավելի լավ և մաքուր դարձնել ատելությունից դրդված սպանության միջոցով։ Անհրաժեշտ է ընդունել այն միտքը, որ այս աշխարհն արդար է։ Եվ դա իսկապես այդպես է։ Ի վերջո, յուրաքանչյուրին հատուցվում է ըստ իր մտքերի և գործողությունների, ըստ իր հավատքի։ Ամեն մեկն ինքն է ստեղծում իր աշխարհը։ Սինելնիկովը իր փորձից գիտի, որ այս միտքը որոշ մարդիկ դժվարությամբ են ընդունում։ Նրանց համար շատ դժվար է հրաժարվել իրենց հին համոզմունքներից և սկզբունքներից։ Բժիշկ, դուք ինչ է, ինձ առաջարկում եք ասել, որ սևը դա սպիտակ է, վրդովում է հիվանդը, մի տարեց տղամարդ, որը տառապում է լուրջ հիվանդությամբ, որի պատճառը ուժեղ զայրույթն է և չափազանց դյուրագրգռությունը։ Ինչպես կարող եմ հավանություն տալ թոշակառու կնոջից վերջին փողերը գողացած գողի կամ միլիոնավոր մարդկանց թալանած կառավարության գործողություններից։ Ես ձեզ չեմ ստիպում հավանություն տալ գողերի, սրիկաների և մարդասպանների գործողություններին, պատասխանում է բժիշկը։ Ես առաջարկում եմ ընդունել այն միտքը, որ տիեզերքը շատ ներդաշնակ և արդար է, և սկսել դա տեսնել ձեր կյանքում։ Յուրաքանչյուրին հատուցվում է իր հավատքով։ Եթե գողը թոշակառուից գումար է գողացել, դա նշանակում է, որ նա ինքն է նրան գրավել իր կյանք, իր մտքերով։ Միգուցե նա խղճում է կամ դատում է ինչ-որ մեկին, կամ գուցե նա արհամարհեց կամ ատեց հարուստ մարդկանց, բայց կարող են լինել նաև այլ պատճառներ։ Նրանք անպայման կան։ Այսպիսով, ում մեղադրել։ Ոչ ոքի։
Պարզապես ամեն մեկը ստացել է իր մտքերով։ Բարձրագույն ուժը թոշակառուին սովորեցրեց գողի միջոցով ճիշտ վերաբերվել իր, մարդկանց և փողի նկատմամբ։ Ես հավանություն չեմ տալիս գողի գործողություններին, բայց չեմ էլ դատապարտում նրան։ Ես հաջողություն եմ մաղթում նրան և տատիկին իրենց կյանքի ճանապարհին։ Թոշակառու կնոջը ճիշտ վերաբերվել իրեն, ճիշտ վերաբերվել փողի հետ, իսկ գողին հոգ տանել իր նյութական բարեկեցության մասին այլ դրական ձևերով։ Իդեպ գիտեք, թե որն է լավագույնը գողի համար։ Եվ որն է։ Բանտ ընկնելը։ Ինչու։ Որովհետև այդ դեպքում նա չի կարողանա կատարել իր վատ արարքները և միանգամայն հնարավոր է, որ նա այնտեղ կապաշխարի։ Դե լավ, գողերի հետ ես ամեն ինչ հասկացա, իսկ ինչ է սպանությունը, այն էլ անմեղ երեխաներին։ Եվ սպանության հետ նույն բանն է։ Մարդը մարդասպանին գրավում է իր կյանքի և մահվան նկատմամբ սխալ վերաբերմունքով։ Նման մարդը կարող է բազմիցս արտահայտել մտքեր, ապրել չցանկանալու կամ ուրիշին մահ ցանկանալ։ Իսկ նմանը ձգում է նմանին։ Իսկ երեխաները պարունակում են իրենց ծնողների ագրեսիան և նույնիսկ շատ ավելի ուժեղացված։ Երեխաները պատասխանատու են իրենց ծնողների մտքերի համար և հակառակը։ Բժիշկ, ձեր հանդեպ ամբողջ հարգանքով հանդերձ, այն ամենը, ինչ դուք ասում եք, չի տեղավորվում իմ գլխում։ Եվ եթե ավելի անկեղծ լինենք, ապա այս ամենը անհետեւություն է։ Դուք ինձ դեղ կտաք, որը ինձ կբուժի, և վերջ։ Եվ ես չեմ ուզում ինչ-որ բան խոսել։ Ես նույնիսկ մահվան առջև չեմ փոխի իմ սկզբունքները։ Նրանք բաժանվեցին։ Մարդը առանց բժշկի հիվանդը դառնալու հեռանում է, և բժիշկը մտածում է այն մասին, թե որքան ուժեղ և խորն է մեր մեջ ներդրվել որոշակի դոգմաներ և սկզբունքներ, որոնք ցավ և տառապանք են բերում մեր կյանք։ Եվ մենք նրանց անվերապահորեն ընդունեցինք հավատքով, չփորձելով նույնիսկ կասկածի տակ դնել նրանց արդարությունը։ Եթե ցանկանում եք առողջ լինել և առողջ սերունդ ունենալ, ազատվեք ատելությունից։ Դա անելու համար պատասխանատվություն ստանձնեք ձեր աշխարհի համար, սկսեք ինքներդ ձեզանից, փոխեք ձեր մտքերը և ձեր վարքագիծը, և շրջապատող աշխարհը կփոխվի, նոր մտքերը կստեղծեն նոր իրավիճակներ։ Սովորեք ընդունել։ Ընդունեք ինքներդ ձեզ, այլ մարդկանց, ձեր կյանքն ու ճակատագիրը։ Հարգեք ինքներդ ձեզ և ուրիշներին։ Հարգանք ցուցաբերելով ուրիշների հանդեպ, դուք առաջին հերթին հարգում եք ինքներդ ձեզ։ Սովորեք հավանություն տալ և գովաբանել։ Ձգտեք մարդկանց մեջ նկատել միայն լավը, դրականը, օգտակարը։ Հիշեք, որ յուրաքանչյուր մարդ ունի ցանկացած որակ, և եթե ձեր մտքերը մաքուր են, ապա մարդիկ ձեզ ցույց կտան իրենց լավագույն կողմերը։ Եթե ցանկանում եք փոխել ձեզ շրջապատող աշխարհը և դրա համար ատելություն եք օգտագործում, ապա հիշեք այն հետևանքները, որոնք կլինեն։ Տիեզերքի օրենքներից մեկի համաձայն, նմանը գրավում է նմանին։ Ձեր ատելությունը փոխադարձ բռնություն կգրավի ձեր կյանք։ Սինելնիկովը առաջարկում է մեկ այլ տարբերակ։ Քանի որ արտաքին աշխարհը իմ աշխարհն է, և ես ինքս եմ ստեղծում այն, փոխելով իմ աշխարհը, ես փոխում եմ իմ աշխարհը և հետևաբար շրջապատող աշխարհը։ Եթե ցանկանում եք փոխել ուրիշներին, ինքներդ փոխվեք։ Այդ դեպքում ոչ մեկի նկատմամբ բողոքներ չեն լինի, քանի որ ամեն ինչ կախված է ձեզանից։ Գրգռում։ Գրգռումը տեղի է ունենում այն ժամանակ, երբ ինչ-որ բան չի բավարարում։ Խառնաշփոթություն տանը, կեղտոտ ափսեներ, չհավաքված անկողին, ուշացող հյուրեր, ցրված իրեր, երեխաների վատ վարք և այլն։ Յուրաքանչյուր մարդ ունի իր պահանջները շրջապատող աշխարհի նկատմամբ, և եթե շրջապատում ինչ-որ բան չի համապատասխանում այդ պահանջներին,
ապա հայտնվում է գրգռում։ Եթե գրգռումը երկար ժամանակ առկա է կյանքում, ապա դա հանգեցնում է որոշակի հիվանդությունների զարգացմանը։ Գրգռմանը արձագանքում են լյարդը, մաշկը, աղիքները, ստամոքսը, հոդերը և այլ օրգաններ։ Գրգռվածությունը, որպես վարքի ձև, դրական մտադրություն ունի։ Դրական մտադրություն, որպեսզի շրջապատող աշխարհը համապատասխանի նրա պահանջներին և ակնկալիքներին։ Շրջապատող աշխարհը փոխելու ցանկություն։ Յուրաքանչյուր մարդ ցանկանում է, որ իրեն շրջապատող աշխարհը համապատասխանի իր պահանջներին և ակնկալիքներին։ Բայց ահա թե ինչումն է բանը։ Մենք ինքներս ենք ստեղծում այն աշխարհը, որում ապրում ենք։ Այսպիսով, այն, ինչ մենք տեսնում ենք մեր կյանքում, այն է, ինչ մենք ակնկալում ենք տեսնել։ Այսինքն, շրջապատն արդեն համապատասխանում է մեր սպասումներին, ենթագիտակցական սպասումներին։ Եվ եթե դրսում ինչ-որ բան մեզ դուր չի գալիս, ապա սխալ է նյարդանալը։ Անհրաժեշտ է նայել մեր ներսը, փոխել որոշակի մտքեր և այդ ժամանակ կփոխվի շրջապատող աշխարհը։ Սինելնիկովի հետ մի անգամ պատահել է մի իրավիճակ, որը կապ ունի գրգռության հետ, և որի օրինակով ուզում է ցույց տալ, թե ինչպես է գործում տիեզերքի օրենքները։ Նմանը գրավում է նմանին, և արտաքինն արտացոլում է ներքինը։ Այս իրադարձությունը տեղի է ունեցել մի քանի տարի առաջ աշխատանքային օրերին։ Նա ընդունում էր հիվանդներին։ Բոլոր դեպքերը բարդ էին, իսկ աշխատանքային օրվա վերջում զբաղվում էր մի հիվանդի հետ, որը ամբողջ ժամանակ առարկում էր բժիշկին։ Բժիշկը փորձում էր նրան բացատրել իր հիվանդության պատճառները, բայց նա ոչ մի կերպ չկարողացավ ընդունել դրանք։ Ի վերջո բժիշկը սկսեց նյարդանալ, ոչ մի բառ թույլ չէր տալիս հիվանդին ասել։ Ծախսել էր նրա վրա 2 ժամ, իսկ ի վերջո մնացել էր դժգոհության զգացում։ Երբ ընդունելությունից հետո բժիշկը դուրս եկավ գրասենյակից, դիմացի բնակարանից հարևանուհին բառացիորեն հարձակվեց նրա վրա։ Նա շատ բուռն և բարձրաձայն բողոքեց բժիշկին սանդուղքի մաքրության վերաբերյալ։ Այս շաբաթ բժշկի դռան վրա կախված էր հերթապահ ցուցանակը։ Նա սկզբում սկսեց արդարանալ և խոսել այն մասին, որ տարածքը մաքուր է, բայց հարևանուհին թույլ չէր տալիս նրան բերանը բացել։ Նրա գոռոցը սկսեց բժշկին հավասարակշռությունից հանել, և հայտնվեցին վատ մտքեր։ Ինչ անել, որ հարևանուհին հանգստանա։ Բայց հետո ժամանակին բժիշկը հիշեց, որ նա լավ բժիշկ է։ Նա նրան թողեց ինչ-որ բան ապացուցելու փորձը, արագ նայեց դեպի իր ներսը և սկսեց մտածել. «Իմ ինչպիսի պահվածքով եմ ստեղծել այս իրավիճակը»։ Երկար ժամանակ չմտածեց։ Բժիշկը անմիջապես հիշեց հիվանդի հանդեպ իր վրդովմունքը և այն փաստը, որ նա նույնպես թույլ չէր տալիս հիվանդին որևէ բառ ասել։ Երբ նա գիտակցեց այդ իրադարձության պատճառները, արտաքին աշխարհում նույնպես սկսեցին տեղի ունենալ փոփոխություններ։ Հարևանուհին սկսեց հանդարտվել, հետո հեռացավ։ Նա նրան երջանկություն մաղթեց և մտովի շնորհակալություն հայտնեց այն դասի համար, որը նրան օգնեց անցնել։ Ի վերջո, նա իր համար դրական եզրակացություն արեց. հիվանդների հետ շփվելիս ներքին և արտաքին առումով պետք է շատ հանգիստ լինել, նրանց հնարավորություն տալ արտահայտվել իրենց մտքերն ու զգացմունքները, հարգել յուրաքանչյուր հիվանդի անհատականությունը, ավելի ճկուն լինել հիվանդության պատճառները բացատրելիս։ Այսպիսով իրավիճակը դարձավ ոչ թե տրավմատիկ, այլ օգտակար նրա համար։ Բժիշկը պարզապես օգտվեց այն օրենքներից, որոնք իրեն հայտնի են։ Ի վերջո, մենք ինքներս ենք ստեղծում այն կյանքի իրավիճակները, որոնց մեջ ընկնում ենք։ Ի դեպ, այս իրավիճակից հետո հարևանուհին առաջինը սկսեց բարևել։ Տարբերություն կա գիտակցված ցանկությունների
և ենթագիտակցական մտադրությունների միջև։ Կարևոր է սովորել վստահել ձեր ենթագիտակցական մտքին։ Ի վերջո, մեր ներքին միտքը ձգտում է հավասարակշռության, խաղաղության և հանգստության։ Նա ձգտում է զբաղեցնել այն յուրահատուկ տեղը տիեզերքում, որը շատ ներդաշնակ կլինի մեզանից յուրաքանչյուրի համար։